Ես խրոնոլոգիային ճիշտն ասած հիմա չեմ տիրապետում։ Արսենը կասի դա, էլի։ Բաբայան Արսենը կասի խրոնոլոգիան, կնայեք նա, ուրեմն ես իր հետ խոսեմ, համենայն դեպս ձեզ պատասխան կտա, հա՞։ Պայմանավորվեցինք։ Ես չեմ հիշում, պարզապես թվականներով չեմ հիշում։ Քաղաքանը կքննարկի դաս եպիսկոպոսների եւ այլ հոգեւորականների հարցը։ Կարգապահականը կքննարկի 10 եպիսկոպոսների հարցը, թե ոչ։ Հիմա տեսեք, կարծում եմ գնահատականների մեջ շատերը համաձայն կլինեն, թե ինչպիսին է այդ իրականացված քայլը։ Դա ուխտադրժություն է, դասալքություն է եւ հերձվածողական գործողություն։ Հիմա թե ինչ ատյանում այդ հարցը կքննարկվի, դա արդեն եպիսկոպոսները կամ ամենայն հայոց կաթողիկոսը ինքը կորոշի։ Խնդրում եմ վերջին 3 հարցերը եւ ավարտենք։ Սակայն տարածքը, որ եղել է կապերով, արդյոք ձեզ ծանոթ է եղել է տարածքը եւ հանուն տարբեր տեղեկություններ շրջանառվեցին այս կապված եւ վեհափառի զրույցների վերաբերյալ, ինչ է ձեզ ասել ամենայն հայոց կաթողիկոսը եւ ինչ քննարկում են եղել։ Գիտեք, երբ որ այդպես տարածական ասում ենք մամուլը, որ մամուլի մասին է խոսքը, ինձ կհուշեք։ Օրինակ, ասենք, դուք նկատի ունեք այդ տեղեկատվական որոշ աղբանոցներ կան, դրանք եք մամուլ կոչում, որ իբրև թե ես կաթողիկոսի հրաժարականն եմ պահանջում, իբրև թե կաթողիկոսն է սա պատվիրել, կաթողիկոսն է տարածել, դրանք եք մամուլ անվանում։ Ու եթե դրանց մասին է խոսքը, ես դրանց լուրջ դեմքով չեմ արձագանքի։ Անհեթեթություններ են։